Գին Հարությունյան, ես ճիշտ ասած տպավորություն ունեմ, որ կներեք, բայց դուք չեք ընտրվելու, այդպիսի տպավորություն ստացա ես այսօրվա նիստից, և այստեղ նաև կարծիքներ հնչեց, որ մենք որոշում չունենք, որ ձեզ չպտի ընտրենք, բայց համոզված եղեք ընտրությունների արդյունքում միաձայն իշխող կուսակցության կողմից դուք չեք ընտրվի, դա մի փոքր ռեպլիկ, իսկ ինչ վերաբերվում է 18 թվականին մարդիկ իշխանապողությանը մասնակցելով նաև իրենց մեջ հետևյալ նպատակներն էին որդեգրել, որ այս իշխանապողությունից հետո չպետք է լինի ծանոթ բարեկամ սկզբունքը չպտի գործի, քավոր սանիկ սկզբունքը չպտի գործի, չպտի այնպես լինի, որ ինչ-որ մեկի բարեկամը միանգամից 4-5 տեղ տարբեր պաշտոններ զբաղեցնի և փոշեկուլ կամ հերոստացույց ապարիկով գնած մարդիկ տներ դղյակներ ունենան, չպտի նենց լինի, որ ընդիմադիր կողմնորոշում ունեցող մարդիկ ազատվեն աշխատանքից և պարզ իրենց այդ աշխատանքի վայրում ասեն ինչի պետք է իրենք ազատվեն աշխատանքից, երբ որ իրենց սրտի համայնքի ղեկավարը չի ընտրվում, չպտի իրեն կուլիսների հետևում ասեն, որ դու պտի հրաժարական տաս, թե չէ քեզ համար վատ կլնի, արատավոր երևույթներ միշտ էլ եղել են, ես ինքս ձեր նման միշտ դատապարտել եմ, տարբեր ակցիաներին մասնակցել եմ, բարձրաձայնել եմ, իհարկե գոհ չեմ եղել այն իրավիճակից, որը որ եղել է։ Հարցս ձեզ հետևյալն է, շատ շատ էլի հարցեր կան, որ ձեզ պիտի տայի, հարցս հետևյալն է։ Ժամանակը սպառվեց, ժամանակը, անջատեք միկրոֆոնը, միացրեք միկրոֆոնով, ավարտեք ձեր միտքը, խնդրեմ, ավարտեք։ Չեք կարծում, որ շատ ժամանակ խնդիրը կայանում է նրանով, որ որոշ դեպքերում, եթե ոչ ամբողջովին, հասցեական չենք ասում այն մարդկանց, որոնք որ այդ ամեն ինչը կատարվում է, և սա դրա արդյունքն է, սա նրա արդյունքն է, որ այդ մարդիկ չեն ասում, նաև ձեր կառույցի պատասխանատվությունն էլ կանում է հենց դրանում, որ չեք ասում հասցեական, չեք ասում անուններով։ Շնորհակալություն շատ, մի քիչ համաձայն չեմ վերջին ձևակերպմանը, որովհետև հասցեական ասելը դրսևորվում է բացառապես եզրակացություններով և որոշումներով, եզրակացությունների մեծ մասը, որոնք գրաբերում են բարևարկության ուսումնասիրությանը փակ է, որոշումները ամբողջությամբ հրապարակային են, այլ տարբերակի պաշտոն է գործելիս, ես ինձ լիազորություն չեմ վերապահել այն, ինչ օրենքով լիազորված չէ իրականացնել, հրապարակել և այլն, բայց կարծում եմ նաև չեմ էլ երկնչել խնդիրների մասին բարձրաձայնելուց ու խոսելուց, կապ չունի, որ ոլորտին ևում է վերաբերել։ Կուզեմ անդրադառնալ նաև ձեր ռեպլիկի առաջին հատվածին և նաև կապել նախորդի հնչեցված հարցից հետո նաև արձագանքի վերաբերմունքը դրա հետ։ Իմ գործունեության ընթացքում և ինձ որպես անձ այս պատասխանատվությունը վերագրելիս, և ես որևէ տեսակի խնդրի առջև երկնչելու որևէ բան չեմ ունեցել, և այստեղ նորից ուզում եմ նաև այդ ձևակերպումը, որ ես ներկայացրեցի որպես իմ կարծիքով, անկեղծ ասած, որպես հավաստում նաև, որ անաչառ գործունեության հնարավորությունը ապահովվել է, և հնչեցված հարցը պատգամավորների կամ ազգային ժողովի այդ քննության ձևակերպման մասով նաև, եթե թերի ընկալվեց, թերի չեմ ուզում դա վիրավորական ընկալվի, որ ես որևէ կերպ փորձում եմ նաև այդ շանտաժ բառացվեց տպավորությունը ստեղծել, ուզում եմ նորից մեկ անգամ ևս ընդգծված ասել, որ բացարձակապես նման միտում չկա, քվյարկությունը և գործունեությունը ըստեղության ապահովում է, ինչպես ես եմ որոշում կայացրել, անկախ անաչառ ներքին համոզմունքների և մասնագիտական կարողությունների հիման վրա։ Ինչ վերաբերում է նաև այդ նախորդի հնչեցված փակ քննարկում և ձեր արդարացի դիտարկման, ասեմ, և երբ նշեցի, որ դա օրենսդրությամբ և սահմանադրությամբ նախատեսված ինստիտուտ է, նորից բացարձակապես ես պրակտիկ գործունեության կամ դրա իրականացման հետ կապված խնդիր չեմ տեսնում, բայց նորից, եթե հանդիպումը տեղի ունենում
որից հետո մենք հաշվետվողականության պահանջը 2-տեկ ընդունում ենք, որ պիտի լինի անպայման, բայց այդ քննարկումը կազմակերպվում է այդ ձևաչափով, ես ինքս էլ հիմա դժվարություն ունեմ դրանք համատեղել։ Այսինքն մի դեպքում այդ տեսակի հանդիպումը խմբակցության ընդ որում էլի չեմ ուզում անվանական ասել, որ չընկալվի, որ դա բացառապես այդ մի խմբակցության մասով է։ Ընդ որում ասեմ նաև ազնիվ ձևը, որ ես նախկինում պաշտոնի առաջադրվելիս այդ տեսակի հանդիպում չեմ ունեցել։ Անկեղծ եմ ասում, դա ինձ համար նաև առաջին անգամ էր, նախկինում ինձ առաջադրող ուժ ընդամենը հարցրել է, եթե լինի իման ցանկություն կմասնակցեք։ Պատասխանել եմ հարցին, ասել եմ այո, եւ ըստ էության եղել է նաև անձանց հետ ուղակի խոսակցություն, ում ճանաչել եմ ֆորմալ այդ տեսակի հանդիպում, անկեղծ եմ ասում, նախկինին երբևէ չեմ ունեցել։ Հետևաբար նորից ընդունելով եւ հարգելով բոլոր տեսակի իրավունքները պաշտոնական լիազորություններից բխող, պիտի խնդրեմ նաեւ այդ դեպքում այդ նույն հաշվետվողականության սկզբունքը կիրառենք նաեւ այդ տեսակ հանդիպումների նկատմամբ։ Ինչի ենք փականում այդ դեպքում, եկեք բաց անենք, ազնիվ կերպով կարողանանք անել։ Ավելի բաց կարծում եմ հնարավորել չի, բայց խնդրեմ, արձագանք։ Հաջորդ հարցս վերաբերվում է, որ տարբեր տենդերներին, տարբեր գնումներին, մեկ անձից գնմանը, տարբեր շինարարական և ոչ միայն տենդերներին, նորից եմ կրկնում, խնդիրը ոչ միայն այս ժամանակահատվածին է վերաբերվում, այլ անկախության ամբողջ ժամանակահատվածին։ Միշտ եղել են խնդրահարույց հարցեր, տարբեր տարիներին, տարբեր իշխանությունների բարեկամները, հարազատները, խնամինները, ծանոթները, իմ գնահատմամբ ոչ այդքան թափանցիկ են աշխատել և խնդիրներ է առաջացել տարբեր հարցերի հետ կապված, բայց այդ ամեն ինչը այսօր արմատավորվել է, գիտեք, մեկ անձից գնումների հետ կապված ինչ խայտառակ պատկեր է Հայաստանում։ Այդպիսի ցուցանիշները մինչ այս երբեք չի եղել մեկ անձից գնումների հետ կապված։ Եվ միգուցե նաև լավ ժամանակը սպառեց։ Ասեք, ավարտեք։ Միգուցե նաև սրա հետ կապված ձեր նաև նախկինում ղեկավարած Մարմինը պետք է նաև այս հարցին ավելի աչալուրջ լիներ և նույնպես սրան գնահատականներ տար։ Շատ շնորհակալ եմ, ամբողջությամբ ընդունում եմ, ընդամենը եթե կարելի է մի փաստական տվյալի ճշգրտում իրականացնեմ։ Հանձնաժողովի ձևավորումից անմիջապես հետո Համաշխարհային բանկի հետ հետաքրքիր ծրագիր էր, որ իրականացվեց հենց պետական գնումների ոլորտի մասով, և այդտեղ ձեր ասած այդ ձևակերպումը հենց փաստաթղթավորվեց, այսինքն մեկ անձից գնումների քանակը և ծավալի մեծացումը արձանագրվեց, և մեզ համար նաև որպես Մարմին ինստիտուտ դրան նկատմամբ զգայունության տեսանկյունից շատ կարևոր էր։ Մենք հանգամանալից ուսումնասիրեցինք այդ տվյալները, և պիտի նշեմ ու խնդրեմ նաև ձևակերպումներում նաև այդ մոտեցումը պահպանել, որ դա պայմանավորված էր այն մեծածավալ ծառայությունների գնման, որոնք պետական մարմինները իրականացնում են մենաշնորային դիրք ունեցող ծառայությունների, դա վերաբերում է էլեկտրական ցանցեր, նույն ջուր և այլն, այսինքն զուտ սպասարկման ծախսերի գնումը, այդ պատկերը աղավաղել էր։ Սա ասելով բացարձակ նպատակ չունեմ հերքելու, որ ձեր ներկայացրածը որպես խնդիր նաև արձանագրվել է կառավարության հետ մեր քննարկումներում, ժամանակը խնայելու համար ասեմ նաև, որ շահերի բախման վերաբերյալ օրենսդրական փոփոխության նախագիծը, որ արդեն 22 թվականին ազգային ժողովի կողմից արժանացավ հավանության, հարաբերությունների բոլոր տեսակները որպես կատեգորիա ապահովելու համար նաև մեր մասնակցությամբ մշակված էր։